Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, առողջություն ծրագիրը իր հերթական շարքում է։ Այսօր խոսելու ենք ուսագոտու շրջանի ցավերի մասին և ինչպես կարող ենք օգտակար լինել այս դեպքերում և միևնույն ժամանակ զբաղվենք ինքնաբուժմամբ, եթե դա հնարավոր է։ Երբ որ տեղի ունենում երկարատև ծանրաբեռնվածություն աշխատանքի միջոցով կամ վայր ընկնելից բախում, այդ ուսի շրջանում տեղի ունենում ջլերի կամ կապանների վնասում։ Այդ պատճառով է, որ նրանց ապաքինման համար բավականին երկար ժամանակ է պահանջվում, և եթե ապաքինումը բավարար չէ, այսպիսի անձինք հետևաբար ունենում են ոչ ապաքինման արդյունքում ֆունկցիոնալ խանգարումներ ձեռքի կամ ուսի շարժումների և հետևաբար խրոնիկ ցավ։ Այսինքն երկար ժամանակ համակարգչի վրա աշխատելիս կամ երկար ժամանակ մեքենա վարելը, որի դեպքում ձեռքերը և մեր արմունքները գտնվում են անընդհատ բարձր դիրքում կամ կիսաշարժ դիրքում, սա առաջ է բերում ուսագոտու շրջանի մկանների, ոչ թե միայն մկան, այլ նաև կապանների և ջլերի գերլարվածություն։ Ինչպես նաև նշանակություն ունի դիրքը քնելու ժամանակ, մարդիկ կան, որոնք սովորույթ ունեն, սովորույթային ձեռքերը բարձրացնում են վերև և այդպես քնում, հետևաբար այս երկարատև լարված վիճակը ծանրաբեռնվածություն է առաջացնում ուսահոդի շրջանի, այդ կապանների և առաջբերում ցավերի։ Ինքը ռենտգեն պատկերը, ինչպես նաև շերտավոր սկանավորումը, երբեմն չի կարողանում հաջողել, որպեսի տեսնենք, թե այս հատվածի տարերից որոնք են, որ ախտահարված են և որքանով է խորը այդ ախտահարումը, որպեսի որոշենք հետագա բուժումը։ Հարց է ծագում, ինչպես անենք, որ կանխատեսենք, չունենանք այդ ցավերը կամ ցավերի դեպքում ինչպես կարող ենք մենք ինքներս մեզ օգնել։ Կատարելու ենք միասին մի քանի փորձ, շարժման փորձեր, որով էլ կորոշենք հետագա նշանները, արդյոք այդ ցավերը առաջանում են պարանոցից, խնդիրների պատճառով, թե ուսահոտի շրջանի եկած ցավերից։ Հանգիստ դիրքում պարանոցը թեքեք դեպի ուս, ցավոտ կողմը, պահելով 1-2 վայրկյան, և վերադարձեք ելման դիրքին։ Կատարեք այս վարժությունը 10 անգամ հանգիստ ձևով, ամեն անգամ 1-2 վայրկյան պահելով և այնուհետև գնահատեք ցավը։ Պարանոցը թեքեք դեպի ուս, ցավոտ կողմը, պահելով 1-2 վայրկյան և վերադարձեք ելման դիրքին։ Կատարեք այս վարժությունը 10 անգամ հանգիստ ձևով, ամեն անգամ 1-2 վայրկյան պահելով և այնուհետև գնահատեք ցավը։ Հետո 10 անգամ այդ շարժումը կատարեք ոչ ցավոտ կողմը։ Եթե պարանոցի այս շարժումները ազդեցություն չունեն ուսի կամ բասկի ցավի վրա, ուրեմն ցավի պատճառը գալիս է ուսից։ Եթե այս շարժումներից փոխվում է ցավի տեղակայումը կամ խորությունը, ապա կարելի է մտածել, որ ցավի աղբյուրը պարանոցային հատվածից է։ Ցավի տեղակայումը և բնույթը բարձելուց հետո մենք առաջարկում ենք պատասխանել հետևյալ հարցերին։ Հարց 1. Օրվա մեջ արդյոք լինում են ժամեր կամ նույնիսկ 10 րոպե, երբ ընդհանրապես ցավ չունեք։ Հարց 2. Ցավն առաջանում է ուսը կամ բազուկը շարժելուց միայն։ Հարց 3. Ինչպես է ավելի լավ զգում բազուկը ձեր կողմը պահած, թե ինչ-որ տեղ հենված վիճակում։ Հարց 4. Ցավն ավելի վատանում է ձեռքերը երկար ժամանակ բարձր դիրքում պահելիս, թե ոչ։ Հարց 5. Ցավը առաջանում է կամ խորանում, երբ պառկում եք ուսի վրա։ Հարց 6. Արդյոք ցավ կա արմունկից վեր այլ հատվածներում։ Հարց 7. Եթե ունեք ցավ բասկի վերին կամ ստորին հատվածներում, երբեմն լինում է այնպես, որ այն անցնի և դուք դեռ ուսի ցավ ունեք, այսինքն ուսի ցավը դեռ կա, բայց բասկի մնացած հատվածներում ցավը անցնի։
Անցյալ ամիսների կամ տարիների ընթացքում եղել են արդյոք դեպքեր, երբ ուսի ցավը անցել են։ Հարց 9. Այդ ցավերից հետո եղել են ժամանակներ, որ ընդհանրապես ցավ չի եղել։ Եվ հարց 10. Ցավեր անցնելուց հետո կարողացել եք ասած շարժել ձեռքերը տարբեր ուղղություններով։ Եթե այս բոլոր հարցերին պատասխանել եք այո, ուրեմն դուք կարող եք կատարել այն մարզանքները, որոնք սովորեցինք։ 5 եւ ավելի հարցերին այո պատասխանելով, դուք պետք է անպայման սկսեք այս բուժման ծրագիրը։ Հարցերին 4 եւ պակաս այո պատասխաների դեպքում անպայման պետք է անցնել մասնավոր բուժում հատուկ մասնագետի մոտ։ Մարզանք համար 1. Բասկի ճոճանակման շարժում։ Այս մարզանքը հատկապես շատ օգտակար է, երբ գիրառում ենք բուժման ժամանակ եւ առկա է սուր ուսացավ։ Այն օգնում է իջեցնելով ցավը, միևնույն ժամանակ հեշտ է կատարելու։ Ինչպես ենք այն կատարում։ Առողջ ձեռքով հենվում ենք որևէ հատվածի, կլինի սեղան, թե աթոռի ծայրի, եզրի, իսկ հիվանդ ձեռքը կախում ենք կողքից, թույլ տալով, որ այն հանգստանա։ Հանգստանալուց հետո հիմա պատրաստ ենք կատարելու առաջին մարզանքը։ Դանդաղ ճոճանակման շարժումներ կատարել բասկի հետ և առաջ։ Այս շարժումը, եթե այս շարժումը ցավոտ է այս մարզանքը կատարելու համար, ուրեմն պետք է շատ թեթև կատարենք այս շարժերը և միջև ցավոտ կողմը, այսինքն ձեռքը հանգիստ դիրքով առաջ և հետ շարժմենք այն աստիճանի, որտեղ դեռ ցավը չի հայտնվել։ Այն կետում, որտեղ շարժման ժամանակ ցավը կառաջանա, պետք է կանգնեցնել։ Որոշ մարդկանց մոտ ավելի հեշտ է այս մարզանքը կամ շարժումը կատարել ձեռքերին, որը ձեռքի այդ հատվածին, որևէ թեթև ծառոց վերցնելու։ Սա կատարում ենք 10 անգամ։ Եվ պետք է այս վարժությունը կրկնել ամեն 2 ժամանակ։ Այն դեպքում, երբ ցավերը գոյություն չունեն, այս շարժումը կատարելիս նոր կարող ենք անցնել երկրորդ մարզանք։ Վարժություն համար 2. Բասկի տարածում։ Այս մարզանքը օգտակար է և ուսացավի բուժման և կանխարգելման համար։ Սա կատարելու համար պետք է կանգնել ուղիղ, ուսերը և գլուխ զիկ վիճակում պահված։ Փորձում ենք ցավոտ բազուկը տարածել հետ և այնքան աստիճանի, մինչև որ ցավը հայտնվի, այսինքն հիվանդ ձեռքը տանում ենք հետ այն անկյան տակ, մինչև որ ցավը հայտնվի։ Երբ ցավ է առաջանում, ապա բազուկը այդ հատվածում է գերվում, վարկյան պահելուց հետո բերում ենք ելման դիրքի։ Փորձում ենք այն կատարել նաև առողջ ձեռքի օգնությամբ, եթե դժվարանում ենք հիվանդ ձեռքը տանել հետ, եթե շարժումները սահմանափակ են։ Ամեն անգամ այս մարզանքը կատարելիս պետք է փորձենք, որքան հնարավոր է ավելի շատ տարածենք բազուկը։ Ամեն շրջանը իր մեջ ներառում է 10 անգամյա մարզանքը, իսկ որվա ընթացքում պետք է կատարել 6-8 անգամ։ Այս մարզանքը կարելի է կատարել նաև փայտի օգնությամբ, զողափայտի օգնությամբ։ Առողջ ձեռքով բռնում ենք փայտի առաջնային եզրը, փորձում ենք առողջ ձեռքով հրել առաջնային եզրը այդ զողափայտի դեպի հետ, բնականաբար հիվանդ ձեռքը ինքնին ուղղում է հետ, այսպես անելով 2 վայրկյան պահում և նորից ելման դիրքին։ Այս մարզանքը կատարում ենք այնքան ժամանակ, մինչև որ այս մարզանքների ժամանակ ցավ չլինի։ Մեկ այլ ձևով կարելի է կատարել այս մարզանքը։ Հիվանդ ձեռքը դնում ենք սեղանի վրա կամ կարող ենք այն տեղավորել որևէ անշարժ իրի մակերեսին։
կանգնում ենք ուղիղ, ձեռքը ափով հենվելով այդ հատվածին եւ փորձում ենք դանդաղորեն կատարել կքանից։ Որքան բարձր է այդ հատված ձեռքի հենման կետը, այնքան սա ավելի օգտակար է ձգելու համար։ Այս վարժությունը պետք է կատարել 10 անգամ, այսինքն ամեն մեկ անգամը կատարել 10 անգամով եւ օրվա մեջ 6-ից 8 անգամ կրկնելով, այսինքն ամեն 2 ժամը 1։ Երբ հաջողվում է մեզ սա անել արդեն առանց ցավի, նշանակում է մենք կարող ենք անցնել հաջորդ փուլին։ Մարզանք համար 3. Ներքին ռոտացիա, վազքի ներքին ռոտացիա կանգնած վիճակում։ Երբ արդեն երկրորդ վարժությունը մենք հեշտությամբ ենք կատարում, ասում ենք երրորդին։ Դրա համար կանգնում ենք ուղիղ, եւ փորձում ձեռքը տանել մեջքի ետևը եւ բարձր դիրքով հնարավորինս չափ։ Այն օգտակար է եւ ուժման, եւ կանխարգելման համար ուսացավերին։ Մարզակը կարելի է կատարել հետևյալ կերպ։ Կանգնած ենք հանգիստ, ուսը եւ գլուխը զիգ վիճակում։ Ցավոտ բազուկը փորձում ենք տանել ետ եւ դնել մեջքի վրա, այսինքն կատարում ենք ներքին թեքում, ներքին ռոտացիա։ Եթե անհնար է ձեռքը տանել դեպի մեջքի ետևը եւ դեպի վեր, փորձում ենք առողջ ձեռքով նրան օգնել։ Առողջ ձեռքով բռնում ենք հիվանդ ձեռքը ետևից եւ բարձրացնում վերև, պահելով մի քանի վայրկյան։ Այնուհետև հիվանդ ձեռքը, հիվանդ բազուկը գալիս է ելման դիրքի։ Ամեն անգամ, երբ կրկնում ենք այս շրջանը, փորձում ենք հնարավորինս չափ օգնել առողջ ձեռքով հիվանդ ձեռքի վեր բարձրացումը, այսինքն ներքին ռոտացիան։ Սա կարելի է կատարել նաեւ սրբիչի կամ որևէ կտորի կամ գոտի օգնությամբ, եթե հնարավոր չէ օգնել առողջ ձեռքով այդ ձեռքի բարձրացումը մեջքի ետևից։ Դրա համար առողջ ձեռքով բռնում ենք գոտու կամ սրբիչի վերին հատվածը եւ ստորին եզրը բռնում հիվանդ ձեռքով։ Փորձում ենք առողջ ձեռքով բարձրացնել սրբիչը վեր եւ հետեւաբար հիվանդ ձեռքով բռնած վիճակում այդ ձեռքը բարձանում է ընկստիկյան վեր։ Սա կատարում ենք օրը 6 անգամ եւ հնարավորինս չափ ամեն անգամ շարժումների այդ անկյունը ավելի մեծացնելով։ Հաջորդ վարժությունն է բասկի կամ ձեռքի բարձրացումը կանգնած վիճակում։ Այս մարզանքը կատարելու համար կանգնում ենք ուղիղ, զիգ ուսերը եւ գլուխը պահած զիգ վիճակում եւ փորձում ենք հիվանդ ձեռքը պատի ուղղությամբ շարժել դեպի վերև։ Օգտակար է, եթե սահուն չի այդ հատվածը, ձեռքի տակ պահել որևէ կտոր, որպեսզի սահեցնելով բազուկը բարձրացնենք վեր։ Բարձրացնում ենք այնքան, մինչև որ այդ հատվածը շարժումների անցավ է։ Եթե ցավ է առաջանում, ապա նորից իջեցնում ենք ելման դիրքի։ Եվ սա կատարում ենք այս շրջանը 10 անգամ, օրվա մեջ կատարելով դա 6-ից 8 անգամ։ Ամեն անգամ կատարելիս բասկի բարձրացումը, այսինքն ձեռքը բարձրացնել պատի ուղղությամբ, կատարում ենք ավելի բասկի ուժեղացում իզոմետրիկ զատման միջոցով կանգնած վիճակում։ Այս բարժությունը կատարելու նպատակն է ուժեղացնենք բասկապատը պտտող մկանային շարքը, ռոտատոր քաֆի շարքը։ Դրա համար կանգնում ենք ուղիղ, պատի կամ որևէ այլ հենվելու հենակետի կողքը։ Հիվանդ ձեռքի ափը հենում ենք պատին ուղիղ կանգնած եւ փորձում ենք ճնշում գործադրել, կարծես հրում ենք պատը։ Մի քանի վայրկյան այդ ճնշման տակ բազուկը պահած կանգնում ենք, այնուհետեւ վերադառնում ելման դիրքի։ Ամեն մի շրջանը կատարել 10 անգամ եւ օրվա մեջ կրկնել այս մարզանքը։ Սա բավականին լավ է բասկապատը պտտող մկանները ուժեղացնելու համար։ Սա կարող են կատարել նաեւ այժմնա, երբ ցավերը արդեն անցել են ուսի գոտու շրջանից եւ մեզ պետք է ուժեղացնել բասկապատը պտտող մկանային մարժը։ Ծորաբար այս մարզանքները կատարելուց հետո ցավը հեռանում է եւ լավ արդյունք են ունենում։ Եթե սրանք ոչ մի օգտակարություն չեն ցուցաբերում, ուրեմն պետք է դիմել արդեն մասնավոր բուժման։ Բացի դրանից, ամեն մարզանքի մի շարքը
կարող է տևել երկու շաբաթ, կախված է ցավի տեղակայումից եւ կախված է նաեւ ցավի բնույթից։ Պետք է նշենք, որ մարզանքների ժամանակ կարող է ցավի տեղակայումը փոխվել, չպետք է վախենալ։ Այլ բայց եթե տեսնում ենք, որ ցավի մակերեսը ավելի խորանում է, այդ դեպքում պետք է կանգնեցնենք մարզանքը եւ գնանք հատուկ մասնակետին։ Հուսով եմ այս հաղորդումը ձեզ օգտակար եղավ եւ այս մարզանքները անելով կարողանաք օգնել ձեզ եւ ուսագոտու շրջանի ցավերի դեպքում ինչ թեթևացնել ցավը, ինչպես նաև կանխատեսել հետագա քրոնիկ ցավերը։ Ուշադրություն դարձրեք ձեր կեցվածքին, ուշադրություն դարձրեք ձեր աշխատանքի ժամանակ ձեռքերի դիրքին։ Եթե դրանք շատ բարձր դիրքում են գտնվում եւ երկար ժամանակ, ապա դրանք ավելորդ ծանրաբեռնվածություն առաջացնում ուսի շրջանում։ Նշեմ նաև, որ Աստված այնպես է ստեղծել մեր ուսահոդը, որ այն հզոր է, եւ այդ հզորության հաշվին էլ մենք կարողանում ենք ձեռքերը ուղիղ դիրքով ծանրություն բարձրացնենք։ Սակայն, որքանով էլ որ հզոր լինի եւ որքանով էլ որ մեր մարմնի այդ մկանային շարքը, ուսագոտու բասկապատի մկանները հզոր լինեն եւ ճկուն դարձնեն մեր շարժումները, այնուամենայնիվ սխալ շարժումները, երկարատև ծանրաբեռնվածությունը խոցելի են դարձնում նրանց եւ կապանների կամ ջիլերի վնասումները բերում են քրոնիկական ցավերի։ Ուստի եկեք խուսափենք այդ ցավերից եւ փորձենք օգնել ինքներս մեզ։ Հետևաբար հաշվի դարձնենք նաև մեր քնելուն, ինչպիսի դիրքով են քնում, թող ձեռքերը բարձր դիրքով չլինեն այսպես, որպեսզի չառաջացնենք ուսահոդի շրջանի լարվածություն։ Աստված այնպես է ստեղծել այդ ուսագոտու շրջանի մկանային խումբը, որ նրանց կծկումից առաջ են գալի ուսի շրջանում տարբեր շարժումներ։ Բասկի պտտում դեպի դուրս, բասկի պտտում դեպի ներս, արբերում, տարածում, արտաքին պտույտ եւ այլն։ Այս ամենը հրաշալի ձևով է արված։ Եկեք պահպանենք այս ֆունկցիաները, որ Աստված դրել է իր նորմայի մեջ, եւ հնարավորին չափ օգտակար կլինենք նաեւ մեզ։ Աստու կամքն է, որ մենք լինենք առողջ եւ ծառայենք իրեն, ունենանք վազող ոտքեր, առողջ ոսկր, ինչպես Արագածն է ասում. «Պահիր պատվիրաներս եւ ոսկորներից սա առողջություն կլինի»։ Մեկ այլ թարգմանության մեջ ասում է «ոսկրացուցից կլինի առողջություն»։ Ամենայն դեպս Աստված մեզ տվել այս հնարավորությունը, եկեք օգտվենք եւ կատարեք այն։ Հուսով ենք հետագա հաղորդումների ժամանակ շարունակենք միասին նայել, դիտել այս հաղորդումները եւ հետեւել հրահանգներին։ Շնորհակալություն, Սյուզանա Ոսկանյան, առողջություն ծրագրում։